Ոստիկանության տարածքային ստորաբաժանումների ծառայողները շարունակում են ամենօրյա ակտիվ բացատրական աշխատանքը բնակչության մոտ ապօրինի պահվող զենք-զինամթերքի կամավոր հանձման ուղղությամբ։ Արդյունավետ էր հատկապես ոստիկանության Տավուշի և Նոյեմբերյանի բաժինների ծառայողների բացատրական աշխատանքը։ Արձանագրվել են Կալաշնիկովի ինքնաձիգ, ողորկափող հրացան, ակոսափող հրազեն և ռազմամթերք հանձնելու 3 դեպք։ Գավառի և Ճամբարակի ոստիկանների ձեռնարկած միջոցառումները ևս տվել են դրական արդյունք։ Կամավոր հանձնել են Կալաշնիկովի ինքնաձիգ, ինքնաշեն ատրճանակ ու ռազմամթերք։ Կալաշնիկովի ինքնաձիգի և ռազմամթերքի կամավոր հանձման առումով արդյունավետ աշխատանք են տարել նաև Արմավիդի և Մեծամորի բաժինների ծառայողները, արձանագրվել է 2 դեպք։ Մասիսի բաժնի ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ կամավոր հանձնել են Կալաշնիկովի ինքնաձիգ և ռազմամթերք։ Աշոցկի բաժնի ոստիկանների ձեռնարկած միջոցառումների արդյունքում Աշոցկի բնակիչներից մեկը կամավոր հանձնել է Կալաշնիկովի ինքնաձիգ և ռազմամթերք։ Ատրճանակի և ռազմամթերքի կամավոր հանձման դեպք է արձանագրվել ոստիկանության Կոտայքի բաժնի Գառնիի բաժանմունքում, շնորհիվ ծառայողների իրականացրած միջոցառումների։ Գումայրիի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի արդյունքում բաժնում արձանագրվել է ինքնաձիգ և ռազմամթերք կամավոր հանձնելու դեպք։ Կրկին հորդորում են ապօրինի պահվող զենք-զինամթերքը կամավոր հանձնել ոստիկանություն, քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։